Ցավս է թե կոնա վիրուսային պլանի քի կոչ ցանցը Համաարակի մասին խոսում է որպես բժիշկ Եվորթի, որի ծնողները մահացել են COVID-19-ի պատճառով։ Հայազատ Ղազարյանը հայտնի գիտնական է, ֆիզիկոս Միշիկ Ղազարյանի ու Վարակաբան Արփիկ Ղազարյանի որդին։ Ծանուës բացարձակ առաջ չէին, որովհետև քրոնիկի վանդոչը դեռ չունեն ակտիվ քյանք է ինվալում Չնայած տարիքին Հայրազատ Ղազարյանը ապրում է Նորվեգիայում Օստվոլդ Հիվանդանոցի վիրաբույժը ավելի քան 60 գիտահետազոտական աշխատանքների հեղինակ նա արժանացել է Նորվեգիայի Թագավորական Ոսկե մեդալի Ղազարյանի կարծիքով COVID-19-ը հատկապես վտանգավոր է քանի որ սկզբնական շրջանում ոսպացիենտի մոտ հնարավոր չէ գնահատել հիվանդության ծանրության աստիճանը Իմ կարծիքով շատ երկներում բնակչության այսպես ասած հանգստացնող ռոպոպագանդա է գնում որը մահացող մարդիկ սովորաբար մեծ հասակներ են եւ կամ մի ժամանակ ունեն այլ հիվանդություններ։ Բժիշկի խոսքով այսօր աշխարի միューズ երկրների պես Նորվեգիան էլ է հայտնվել ծանր վիճակում։ Այնտեղ էլ բժիշկներն աշխատում են արտակարգ պայմաններում, առանց հավելավ վճարների։ Աստատված կորոնավիրուսով հիվանդների հետ աշխատելու դեպքում բժիշկները ստանում են պաշտպանության ավելի բարձր մակարդակ։ Այսինքն հատուկ դիմակներ եւ ակնոցներ, որոնք պաշտպանում են վիրուսի ներթափանցումից։ Մինչ այդ Նորվեգիայում գործում էր սահմանափակումների խիստ ռեժիմ, հակառակ դրան Հարեւան Շվեդիայում մարտի կապրում էին բնականոն կյանքով։ Ղազարյան Շվեդիայի օրինակը համարում է անհաջող։ Նա կարծում է, որ դպրոցներն ու մանկապարտեզները չփակելու պատճառով Շվեդիայում վիրուսը ավելի արագ տարածվեց։ Շվեդիայում 1 միլիոն բնակչիան հաշվով Ահա մահել 6 անգամ ավելի շատ են, քան Նորվեգիայում։ Դա իննա կանոն պայմանավորված է նրանով, որ արխիճապահական համակարգը չի կարող спасаկել իվանների այդպիսի քանակ։ Ղազարյանը կարծում է, անկախ ամեն ինչի, Շվեդիայում վարակի տարածումը դադարեցնել չստացվի, բայց երկրի արողջապահական համակարգի ռեսուրսները կբավարարեն ավելի շատ իվանների փրկելու համար։ Արփի Մուրադյան, ժամը լրացական։